Նման են արդյոք եռանկյուն ABC-ն և եռանկյուն DEF-ը։ Պատասխանելու համար փորձիր ABC-ն արտապատկերել DEF-ի վրա օգտագործելով ինտերակտիվ գործիքներ։ Եթե նախորդ տեսանյութերում պատկերների հավասարությունը որոշելիս մենք օգտագործում էինք տեղափոխությունը, պտտումը կամ անդրադարձումը, ապա այս տեսանյութում նմանությունը որոշելիս մենք կարող ենք օգտագործել նաև ձևափոխության մեկ այլ տեսակ, որը մասշտաբների փոփոխությունն է։ Հավասարության դեպքում, եթե այդ երեք ձևափոխությունների արդյունքում պատկերի բոլոր կողմերը համընկնում էին մյուս պատկերի բոլոր կողմերին, ապա դրանք հավասար էին։ Պատկերների նմանությունը որոշելիս այդ ձևափոխություններին ավելանում է նաև մասշտաբի փոփոխությունը։ Եթե մենք մասշտաբները փոփոխենք և այդ պատկերի կողմերը համապատասխանեն մյուս պատկերի բոլոր կողմերին, ապա մենք կասենք, որ առաջին պատկերը նման է երկրորդին։ Հիմա, այս դեպքում մենք ունենք ABC և DEF եռանկյուններ։ Ինչպես տեսնում ենք, ABC եռանկյան մեջ ամենասուր անկյունը B անկյունն է, որը համապատասխանում է DEF եռանկյան մեջ E անկյանը։ Հետևաբար մենք կարող ենք նախ սա պտտել, ահա տեսեք, սա ահա այսպես պտտենք, եկեք տեղափոխենք, այնպես որ սրանք համապատասխանեն, և եկեք փոփոխենք ABC եռանկյան մասշտաբը։ Տեսեք, մասշտաբի փոփոխման կենտրոնը տեղադրում ենք D գագաթի վրա, քանի որ մենք ցանկանում ենք, որ այս կետը անփոփոխ մնա, և մի փոքր մեծացնենք ABC-ի մասշտաբները, բայց ինչպես տեսնում ենք, որքան էլ մեծացնում ենք, ABC-ի կողմերը չեն համընկնում DEF-ի կողմերի հետ։ Հետևաբար այս երկու եռանկյուններն իրար նման չեն։ Ահա, այսքանը։